Ադրբեջանցի հետազոտողների եւ պատմաբանների մի մասը այլ տեսակետից սկսեց հարել, հարել թուրքական ծագման տեսակետին։ Եվ սա շուտով բերեց բախման։ Մի կողմից ամեն քրիստոնեականը Արցախում, Նախիջևանում, Հայաստանից կամ հայաբնակ այն տարածքներում, որ իրենք զավթել են եւ կառուցել դրա վրա իրենց պետությունը, հա, ամբողջ քրիստոնեական ժառանգությունը հայտարարել աղվանական, սա մի քաղաքականություն է, քաղաքականության մյուս մասն էլ էթնոստեղծման, էթնո այս կազմավորման գործընթացի ադրբեջանցիների թուրքականությանը ձեռք գցելն է եւ սեփականելը։ Ինչպես տարածաշրջան եկել են կարակոյունլու թուրքմենական, ավելի ճիշտ կլինի ասել թուրքոմանական ծագում ունեցող ցեղախումբը։ Կոյունլուները եկել են, պետություններ ստեղծել են, այո, ուրեմն դրանք ադրբեջանցիներ են։ Ինչու՞, որովհետև ադրբեջանցիները թուրքական ծագում ունեցող ժողովուրդ են եւ ընդհանուր թուրքականության հենքով աղերսներ են գտնում որպես ադրբեջանցիներ դրանց հետ։ Իհարկե սա իրականության հետ որևէ կապ չունի։